Եվս մեկ անգամ բարի լուսիրելի հեռուստատողներ, ինչպես խոստացանք քիչ առաջ, տնտեսական նորություններից հետո խոսելու ենք տնտեսական թեմաներից էլի։ Գյումրիում անվճար սեմինար բոլոր գյումրեցիների համար տեղի կունենա, թեման բիզնես սեմինար Գյումրիում, և հենց հիմա կխոսենք այս թեմայով մեր հյուրերի հետ, տեսնենք թե ով կարող է մասնակցել և ինչ հմտություններ կստանա։ Եվ ինչպես կարող են գումար մասնակցել։ Այո, ի վերջո։ Մարքեթինգի և գովազդի մասնագետ Արտակ Հարությունյանն է տաղավարում, բարի լույս, և գործարար Վարա Միրակյանը, բարի լույս։ Բարի ձեզ։ Հաճախ եք կազմակերպում սեմինարներ, վեբինարներ, թե օնլայն հարթակում, թե իհարկե մարզերում նույնպես շատ կարևորում եք, ու հետաքրքիր ինչ է սպասում այս Կիրակի Գյումրիում, ինչով է այն առանձնանալու ու տարբերվելու մյուս սեմինարներից։ Դե հիմնական խնդիրը փորձ փոխանակումն է, ասենք հիմնականը այդ ոնց որ մշտական կազմակերպենք, մենք ցավոք սրտի Հայաստանում գործարարի մասին մի տենց ալասերված պատիրացումներ կան, թե իրանք տենց շուր բան սափրագլուխ հաստավիզ մեծ ջիպերով, հա, հա, մեկ-մեկ համակտումա ճիշտ է որոշ բաներ, բայց նորմալ, հա, իսկ դուք ջիպում եք։ Այո, գլոբալ այդ երբարը, այսինքն այն, որ պետք է բան լինել, էլ այսինքն պարտադիր պետք է ինչ-որ պետական նախկին պաշտոնյան լինես, որ գործարարնես, և այն կամ պետք է ժառանգես ինչ-որ տեղ ազգակցական կապեր, այդ երբարը վաղուց արդեն չկա, ու գործարարը այլ երբարը, ու հենց այդ գործարարի ինչն այ, երբ որ մարդը մտածում է, որ հա գործարար դառնալու համար պետք է ունենամ լավ ծանոթ նախարարությունում, պետք է ունենամ լավ հորոխբեր, լավ հայր, լավ չգիտեմ, հարուստ կամ չգիտեմ, տենց, այդ մարդը չի ձգտում դառնալ գործարար, քանի որ այդ ամնիչի չունի, բայց երբ որ տեսնում մարդ, որ զրոյից աճել է, ստեղծել է մեծ բիզնես, Հայաստանի մասշտաբով մեծ բիզնես, խոշոր արկածով եւ այլն, նույնիսկ զրոյից աճել չունենալով որևէ կապեր, իրենց մոտ արդեն այդ դառնում մոտիվացիա, որ իրենք հետ կրկնեն այդ ճանապարհը։ Մեր հիմնական խնդիրը, որ այն մարդիկ, ովքեր որ սխալ պատիրացումներ ունեն գործարարի մասին ու բիզնեսի մասին, իրենք շփվելով այսպիսի կոնֆերանսների ժամանակ, իրենք արդեն իրենց մոտ էլ ձգտում առաջել, իրենք էլ ստեղծեն, քանի որ երկրի տնտեսյան հիմքը դա գործարարներն են։ Մեր հարկերը ամբողջությամբ վճարում են գործարարը, մենք պետք է մոտիվացնենք, որ հնարավորինս շատ մարդիկ զբաղվեն գործարարությամբ, հնարավորինս շատ մեծ հաջողությունների հասնեն այդ ոլորտում, մեր խնդիրն էլ հենց այդ է։ Հարկերն էլ շատանան։ Հարկերն շատանա, բիզնեսները մեծանան, հարկերին համապատասխան, ոչ թե հարկերը շատանան, բիզնեսները փոքրանան, հակառակ, բիզնեսները մեծանան, հարկերն հետո շատանան։ Ու այդպես մենք ունենանք զարգացած երկիր, այսինքն տնտեսական զարգացում հենց այդպես է գնում։ Մենք Հայաստանում ունենք մոտավորապես 75,000 գործարար, ՍՊ և ԱՁԼ, ովքեր որ զբաղվում են գործարարությամբ, 75,000-ից 71,000-ը միկրո են։ Այսինքն 1.3 մարդ է աշխատում, փոքրիկ բան, իրենք գործարար չեն ստեղծել, իրենք աշխատող են։ Ու դեղի մոտավորապես 60% կենտրոնացած են շուկաներում։ Այդ 71,000-ից, այսինքն այդ շատ 60%-ը, սարսափելի 60%-ը, էլի։ Ու հետևաբար պետք է գնանք նրան, որ 71,000-ը, որ զբաղվում են բիզնեսով, իրենք սկսեն այլ ձևով զբաղվել, սկսեն ձգտեն աճելուն, ձգտեն մեծանալուն։ Այդ ամենը սկսվում է մոտիվացիայից, օրինակներից, իրենց տյանքում, դիտելիքներից։ Հիմա 71,000-ը, չգիտեմ, կարող է 60,000-ը չձգտի դրան, բայց այն 10,000-ը վրա էլ, որ կարողանանք ազդել, այդ 10, ասում Հայաստան բիզնեսը խոշոր բիզնես 1000 հոգի են։ Այդ 10,000-ից 1000 հոգին էլ դառնա խոշոր բիզնես, արդեն ուրիշ երկիր կունենանք։ Կարծում եմ վերջին 1 տարվա ընթացքում նաև այս վիճակագրությունն է փոխվել, թվերը փոխվել են, որովհետև ի վերջո COVID-ը համավարակը եւ պատերազմը իրենց հետևանքներ ունեցան ու իսկապես տնտեսական ճգնաժամ։ Վերջի տարվա թվերն եմ ասում, այդ 75,000, հիմա կարող դրանից առաջ ավել է եղել, չեմ հիշում, բայց անցյալ տարվա թվերն եմ ասում, 75,000։ Շատ լավ, մարտահրավերներ, հնարավորություններ, ինչպես հաղթահարել այս տնտեսական ճգնաժամը 2021-ին, ինչ կասեք։ Ես փոքրիկ սեմինար եմ ուզում ուղղակի մեր ու եթերում անել։ Արդից օգտվելով։ Արդից օգտվելով եւ այլն։ Եթե թույլ կտաք, փորձեմ այս մասով էլի փոքրիկ սեմինար անցկացնել։ Իրականում տեխնոլոգիական լուծումները ողջ աշխարհում այնքան դինամիկ են զարգանում, որ բիզնեսի ու իրական կյանքի եւ տեխնոլոգիական արդեն արդիական լուծումների միջև անդունդը քանի գնում ավելի խորանում ու հեռանում։ Ու Հայաստանում տնտեսական իրավիճակից, ինչի՞ չեն նաև մարդկանց գիտելիքներից, փորձի պակասից, շուկայի փոքրության պակասից, ոնց է ստացվում, որ այդ տեխնոլոգիական լուծումները, որոնք որ հիմա արդի են կան, աշխատում են ողջ աշխարհում ու ողջ աշխարհի բիզնեսներին իրանք միլիոնավոր դոլարների եկամուտ են տալիս, Հայաստանում սահմանափակ է օգտագործվում ու մեր խնդիրներից մեկն էլ մեր համար մենք դրել ենք նաև այդ անդունդը բիզնեսների, առկա բիզնեսների եւ տեխնոլոգիական ինովացիաների միջև հնարավորինս փոքրացնելու կամ գոնե ապահովելու մարդկանց թևեր, ովքեր այդ անդունդի վրա կթռնեն, արդեն կսկսեն օգտագործել այդ տեխնիկական հնարքները։ Ամենակարևորը ըստեղ
Ein Motetsumna wurde Talisa zwei Technologien, Internet, Volovete, Viete, Orina Gümbriuma, Gümbrium, Marte Chapuma, Idens County Dimazo, Wans noch Marte Kanakov. Also, nach dem Viete, Arash Kennarkmeng, Gümbrium, Aprank Kanzaraitum, Vajarelu Massin, wurde vor Physikapes Gümbrium Chiha. Ich denke, et hnara evolutsionere voronk vor hima talis en internet inchinch e naev sotsialakan tsantsere petka oktagortsel khelamit u mer portsa praktikan gone arnovazan mes nahrutyun a talis vor asel vor meng mi kich chat mi kich haskanum enk et protsesnerum u et portsi pokhanakuma hents berelua markants a et gitaktsutsyan mindset-i popokhutsyan vornel vor kberi hents varamin nshats գործարարի դերի նշանակության ու իր բիզնեսի հասկանալը եւ ոչ թե կսահմանափակվի սովորական տրիվիալ առևտրով, էլի։ Բայց on-line խանութների մասինն է հիմնական մերը։ Ոչ միայն on-line խանութների, որովհետեւ հիմա ինտերնետը ընդհանրապես մարքեթինգը ինքը դարձել է շատ հիբրիդային, որովհետեւ on-line խանութը օգտագործում է նաեւ event marketing, օգտագործում է նաեւ influencer marketing, իր բոլոր տարատեսակներով հնարավորություններով գործիքակազմ օգտագործման նաև նույն սոցիալական ցանցերի տված հնարավորությունները, պարտիզանական մարքեթինգ, այսինքն ըստ էության գործիքակազմը շատ բազմազան է ու այդ գործիքակազմի կիրառության համար ամենաառաջինը, ամենակարևորը պետք է այդ վախի փուլը հաղթահարել, որովհետև մարդիկ մտածում են՝ լավ, բա որ ես 1000 դոլար գովազ դնեմ, ինչ արդյունք կլինի։ Վախնա, որը գալիս է տեխնոլոգիաներին գիտելիքներ չունենալու։ Երբ որ ինչ որ մեկը փորձով գալիս է, ասում է, եղբայր, ես ունեմ այդ փորձը, արի ձեռքդ բռնենք, միասին գնանք, իրար հետ քայլ առ քայլ այդ ճանապարհով գնանք, ու ամենակարևոր այդ պրոցեսը տեղի ա ունենում, օրինակ նույն սեմինարների կամ այս անվճար տրեյնինգների եւ ինչ որ տարբեր միջոցառումների մասը, որը որ պարբերաբար անում ենք, մասնակցում ենք, այդ ինքը ավելի վստահություն է տալիս մարդկանց մեջ, որ այո, մենք ունենք այդ հնարավորությունը ու չօգտագործել է առնվազն դա։ Մի քիչ սխալ է։ Լավ չի։ Ինչ կսովորեն մասնակիցները, որոնք ամսի 11-ին կգան սեմինարի։ Իրականում այնպիսի հետաքրքիր թեմաներ եք առանձնացրել այդ օրվա սեմինարի համար, որ ես ամեն թեմայի շուրջ կուզեի այս բանը խոսել։ Պետք է գնանք, իսկ Գյումրից ոչ գյումրեցիների ընդունում եք այդ օրը։ Հա, գիրակի գտնեն Գյումրի։ Ամսի 10-ին ռեինկարնացիայի համար կա Գյումրիում, կարելի է գնալ համար գնել 11-ին մասնակցել։ Այո, այո։ 11-ին մասնակցել այս սեմինարի։ Երիտասարդական պալատում է լինելու 12:00-ում։ Շատ լավ։ Ինչպես սկսել բիզնես։ Հա, ինչպես սկսել։ Մի ինչպես սկսել, օրինակ եթե ենք սորսում, դե բնականաբար մի քիչ բանա միամտությունը կարծել, որ այդ մի օրվա այդ 5 ժամվա ընթացքում ամենից սովորեմ, բայց մենք եթե ոնց որ կորիզն ենք ուզում գցենք, որը հիմա վրա ծիլը կաճի հետագայում, ես ձեզ ասեմ, վերջին 5 րոպեի ընթացքում դուք արդեն ինձ ոգևորել եք, այսինքն ձեզ մոտ այդ տաղանդը կա ու ձեզ մոտ դա ստացվում է։ Ստացվում է, հա, ընդիր։ 5 ժամ հաստատ կհասցնեք, լավ, բարություն կհասնեք։ Շնորհակալ եմ։ Տեսեք, սկսելու համար մի շատ պարզ կանոն կա։ Եթե ուզում ենք ինչ-որ բան սկսել, ուրեմն պետք է առաջինը փորձել դա վաճառել, հետո զբաղվել արտադրությամբ։ Մենք գլոբալ այդ ասենք մենք միշտ ասում ենք ու միշտ այդ խնդիրը կա դրա հետ կապված, մենք գլոբալ Հայաստանի Հայաստան չէ, հատկապես այդ խորհրդային երկրներում խնդիրը որն է, քանի որ մենք ունեցել ենք պլանային դտտեսություն, մարդիկ մտածում են, թե ամենակարևորը բաժակ արտադրելն է։ Չէ, ամենակարևորը բաժակ վաճառելն է։ Հետևաբար ինչ ենք մենք միշտ խորհուրդ տալիս։ Սկսում դուք սկսել, եթե ուզում եք բաժակ արտադրել, սկսում վաճառեք այդ բաժակը։ Ոնց վաճառեք այդ բաժակը, գնացեք վերցրեք, չգիտեմ, այլ բաժակ արտադրողից, բերեք մի վերցրեք նույնիսկ, գնացեք նկարեք այլ բաժակ արտադրողում, ոչ Instagram-ով գովազդ միացրեք, վաճառեք։ Երբ որ վաճառվի, կգնաք եր մարդուս կգնեք, կբերեք կտա ես հաճախորդին։ Բայց ընդ ասում դուք հասկանաք process-ը, հասկանաք այդ բաժակի պահանջարկ կա թե չկա։ Այսինքն գլխավորը principle է դա, պետք է սկսել ինչ որ բան վաճառելուց, բիզնես ամենակարևորը վաճառելն է, արտադրելը, ներկրելը, չգիտեմ, եւ այլն է ստեղծել, այդ դրանք բոլորը երկրորդական են։ Երբ որ ստացվի վաճառը, մնացածը նոր կլինի։ Ոնց որ այդ հիմնական բանը, մեսիջն է որ անում է, երկրորդը բիզնես չի կարողանալ առանց դիտելիք։ Ասենք տեսեք հասարակ բան, մարդը ֆինանսիստ դառնալու համար գնում սովորում է, ասենք չգիտեմ, հաշապա դառնալու համար սովորում է, մարդը տոլոգ դառնալու համար սովորում է, բայց մտածում է որ բիզնես կարելի անել։
առանց սովորելու, չէ՞։ Այսինքն ինչ, հա, դե բիզնես վերցնեմ էլի բանը, համակարգչային սրա է, բացում եմ ու մարդիկ գալիս են էլի, չէ՞, վարդին վերցնում։ Բայց հաջող նման փորձերը շատ են, հատկապես մեր երկրում։ Հա, անհաջողությունն ավելի շատ են, ուղղակի իրենց մասին քիչ ենք լսում, այդ թեմայով էլ մենք օրինակ մոտակա շրջանում կոնֆերանս ունենք, անհաջողություններ պատմում։ Բայց համակարգչային սրա ոնց որ թե ամենահեշտ բանը օրինակը վերցնի։ Հա, թվում է թե ամենահեշտ օրինակ ես վերջում էլի մի հոգու հանդիպեցի, որ վարդերի տատի էր ընկել ու վարդին էր մենակ փակում, ինչու՞, որովհետև դասական սխալներ արել, մեր մոտ եկել էր դասերը, բայց ինքը բաներ արել, վերցրել էր վարկ, սրա արտակարգ վերանորոգել էր, բացել էր ու մարտեցին գումարը չէր մնացել, քան որ 10000 դոլար ծախսել էր վերանորոգման վրա, չէ՞։ Ու ինչ էր եղել, 1-2 ամսից փակվել էր սրա, որովհետև դու ինքը չէր փորձել սխալ վաճառել, որոնք իրափոխարեն ինչ կարել են անել, իրափոխարեն կարել էր գովազ միացնել, ով է ուզում, այսինչ ինչ որ 3D-ով համակարգչային խաղալ, ով է ուզում 3D-ով համակարգչային խաղալ, թող գրանցվի, ահա գրանցվեցին, 100 հոգի գրանցվեց, 200 հոգի գրանցվեց, հա ուրեմն հետաքրիր է, կարելի զբաղվել է սպանով, հետո ներդրում են կարում տարածքի վրա, ահա, բայց պարտադիր պետքա գոնե 70%-ը թողեն ներդրում անենք մարտեցին դի վրա ապագայում, եւ այլն, ու դիտելիքներ կա, հիմա 10000 դոլար ծախսեցին, բայց կարող են անվճար մտնել YouTube-ից լիքը բաներ սովորել, կամ չգիտեմ վճարով ինչ որտեղ գնան ինչ որ բան սովորեն, ու այդ սխալները 10000 դոլարը չկորցնել էլի, հա։ Եվ խոսելու եք նաեւ գյուղատնտեսության մասին, այսինքն ինչպես ինչ էլի շատ կարևոր է։ Շիրակի մարզի կոնկրետ այս դեպքում։ Հա, իհարկե, տեղանացված, հա։ Մեր մոտ բան կա, ինեգործությունից մարտը գալու ընդեղ, Սամվելը Մաչեն, որ չկարողացավ այստեղ գալ այսօր, հա, ու նաեւ հարութն է գալ լինելու մնացականին, գյուղատեսության մասնագիտեն, հենց Սամվել ինեգործություն հարութն ընդհանուր գյուղ տեսում, այրենք շիր բայց օրինակ գինեգործությունը կարծեմ տեսական գիտելիքների դասագրքային գիտություն չէ, պետք է պրակտիկորեն գործնականը ամեն ինչն է պրակտիկորեն, հա, ամեն ինչն է պրակտիկորեն, բայց ամեն ինչ սկսում է տեսությունից, ամեն ինչը առանց պրակտիկա չի կարելի անել, ամեն ինչ սկսում է տեսությունից, սկզբում դու գլխում տես պատերաստում ամեն ինչ, հետո երկրորդ քայլը սկսում ես իրականացնել, եթե չես իրականացնում, ուրեմն չգիտես ոնց որ դա, ասենց ես դիտեմ դրա մասին, այդ չի աշխատում էլի, եթե դիտես ուրեմն անելով է նման, ոչ թե սովորելով, հա։ Թվային մարքեթինգի դերը բիզնեսում այսօր խոսեցինք, որ շատ կարևոր է, ամենակարևորներից է դարձել իրենքը։ Ամենակարևոր ինքը գերագնահատված է, բայց որ կարևորագույններից մեկն է, այդ հաստատ, որովհետև տեխնիկապես սենց էր, օրինակ ես ուսումնասիրել եմ 2010 թվականին, եթե մարքեթինգի մասնագետ էին ման գալիս հայտարարությունների, աշխատանքի հայտարարությունների կայքերում, այնտեղ թվային մարքեթինգի գիտելիքներին տիրապետելը ինքը տենց որպես հավելյալ արտոնություն էր, առավելություն էր, իսկ հիմա թվային մարքեթինգը որպես առանձին ճյուղ այնքան առանձնացել ու իր առանձին ճյուղավորումների մեջ այնքան շատացել, որ այսօր մարքեթինգ առանց թվային տեխնոլոգիաների գրեթե անհասկանալի է, որտեվ ու դա էլ կախված է նաև մի շատ պարզ պատճառով, որովհետև ընդհանուր տեխնիկական, տեխնոլոգիական զարգացումների հետ կապված փոփոխվում են նաև տարբեր պրոցեսներ, ու այդ պրոցեսներին հասնելու համար օրինակ փոխվել է դասական բանկինգը, այսինքն ես չեմ հիշում վերջին անգամ երբեմն բանկ գնացել ֆինանսական գործառույթներ իրականացնելու համար, նույնիսկ որպես իրավաբանական անձ, այսինքն մոտեցումները տեխնոլոգիական հասանելիությունը այնքան է դարձել, որ արդեն մենք ոչ թե դասական առումով մարքեթինգը նայում ենք մարտիկ առաջարկ պահանջարկ, այլ մենք դասական առումով արդեն նայում ենք մեր unit-ը արդեն mobile device-ն է, mobile սարքն է, մեր միավորը ոչ թե մարտն, այլ mobile սարքն է, որովհետև էսի շատ իդենտիֆիկա ու շատ անհատական, նույնիսկ այնքան անհատական է, որ օրինակ բանով mobile հեռախոսով մենք չենք կիսվում, բայց համակարգչով կիսվում ենք, mobile հեռախոսով ոչ մեկին չենք տալի, հետը քնում ենք, այդ տեխնոլոգիաներից ելնելով հիմա հնարավոր է նույն թվային տեխնոլոգիայով մի մարդու ճշտությամբ հասկանալ, թե մեր արած գործողությունը ինչ արդյունք տվեց, արդյոք այդ մարդը օրինակ Facebook-ով գովազդ տեսավ, եկավ մեր կայք նայեց, X-ով փագեց, դուրս եկավ, 2 օր հետո նորից եկավ, մի հատ էլ ուսումնասիրեց, գնաց մի հատ էլ LinkedIn-ը քանդրտեց, մի հատ էլ հետո եկավ ու ի վերջո գնում կատարեց, մենք այդ մարդու ուղին թվային աշխարհում կարողանում ենք վերահսկել, անչափ հետաքրքիր է, բայց ավելին առաջարկում եմ իմանալ, որովհետև անվճար է լինելու բիզնես սեմինարը Գյումրիում ապրիլի 11-ին ժամը 12-ին, պարզապես մեր հաղորդում արդեն մոտեցավ ավարտին, երիտասարդական պալատում է լինելու, շնորհակալ ենք ձեզ, որ եկաք, շնորհակալ ենք, հաջորդ սեմինարների մասին երբ հրավիրենք խոսելու, պարտադիր է հարցը, միջեր երկար ժամանակ ֆիքս, ուսանք մենք էլ ժամանակ ունենանք ամսի 11-ին Գյումրիում, միացեք մեզ վաղ առավոտյան ժամը 9-ին, ձեզ խաղաղ ու լավ օր ենք մաղթում, կհանդիպենք.